Ազգային ժողովի հարգարժան նախագահ, ակետի գործընկերներ, Պանդավցան, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության 2019 թվականի գործունեության գլխավոր դատախազի գործունեության մասին հաղորդումը։ Փաստաթուղթը բավական ծավալուն է, հագեցած բազմաթիվ թվային վիճակագրական ցուցանիշներով ու վերլուծություններով։ Գլխավոր դատախազն արդեն մանրամասն ներկայացրեց հաղորդումը, այդ մասին հնչեցին նաև մի շարք ելույթներ իմ գործընկերների կողմից։ Ես սակայն ցանկանում եմ խոսել խնդիրների ու հարցերի մասին, որոնք պետք է լինեին գլխավոր դատախազության հաղորդման մեջ, սակայն բացակայում են։ Դրանք հարցեր են, որոնք ուզում են մեր հասարակության մեծամասնությանը եւ հենց դրանց պատասխաններն են մեր հանրությունը ակնկալում ստանալ գլխավոր դատախազությունից։ Թեև գլխավոր դատախազության հաղորդման մեջ բավական ծավալուն անդրադարձ կա 2008 թվականի մարտի 1-ի գործին, սակայն այդ անդրադարձը բաղկացած է առավելապես կատարված դատախազական ընթացակարգերի նկարագրությունից եւ ըստ էության որևէ նոր տեղեկություն չի պարունակում։ Մինչդեռ մարտի 1-ի գործի հետ կապված կան մի շարք անպատասխան հարցեր։ Նախ, մինչև օրս դատախազությունը պատշաճ հետևողականություն չի ցուցաբերել մարտի 1-ի գործով տարբեր վճիռներով, տարբեր պատշաճափերի դատապարտված քաղաքական գործիչների արդարացումների մասով։ Խոսքս ինչպես առանձին գործերի, այնպես էլ օրինակ հայտնի 7-ի գործի մասին է։ Իհարկե եղել են մարտի 1-ի գործերով անցնող մի քանի քաղաքացիների արդարացումներ, սակայն դեռևս տասնյակ անձինք սպասում են իրենց արդարացումներին, ինչը չի արվում նաև ու առաջին հերթին դատախազության մեղքով եւ կամ անգործության պատճառով։ Մարտի 1-ի հետ կապված մտահոգիչ է նաև գործի ներկայիս ընթացքը, մասնավորապես դրա հետ առնչություն ունեցող մի քանի դերակատարների փախուստը Հայաստանից։ Պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյան, նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյան, մարտի 1-ի գործով քննչական խմբի ղեկավար Վահագն Հարությունյան։ Այս անձինք կարևոր դերակատարներ են մարտի 1-ի գործով, սակայն նրանց հաջողվել է Հայաստանի իրավապահների աչալուրջ հսկողության ներքո ճողոպրել Հայաստանից եւ թաքնվել մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանում։ Ընդ որում Վահագն Հարությունյանի մասով գլխավոր դատախազությունը ցուցաբերել է նաև միտումնավոր անգործություն, մասնավորապես վճռաբեկ բողոք չներկայացնելով վերջինիս վերաբերյալ վճռաբեկ դատարանի կայացրած վճռի վերաբերյալ, այն դեպքում, երբ ներկայացված հիմնավորումը վաղեմության ժամկետը չափազանց թույլ էր, քանի որ հատուկ քննչական ծառայությունը հիմնավորել էր, որ դա շարունակական հանցագործություն է, քանի որ դրա հետևանքները շարունակվում են մինչ օրս։ Այսպիսով ցավոք պետք է արձանագրել, որ մարտի 1-ի գործի առնչությամբ, այդ թվում գործով անցնող առանցքային դերակատարների ու մեղադրյալների քննությունից խուսափելու հարցում դատախազությունը դրսևորել է ըստ էության անգործություն, ինչի պատճառով նաև մենք առայժմ շոշափելի առաջընթաց չունենք այդչափ կարևորություն ունեցող այդ գործի դատավարության հարցում։ Հատուկ կանգ կառնեմ դատավոր Դավիթ Գրիգորյանի գործին։ Ընդ որում խոսքս չի վերաբերում այն գործին, որը վերաբերում էր դատական նիստի արձանագրությունների կեղծմանը։ Ես ուզում եմ հիշեցնել այն գործը, որը հարուցվել էր Դավիթ Գրիգորյանի որոշումը տարբեր անձանց օգնությամբ կամ նրանց կողմից գրված լինելու առնչությամբ։ Այդ քրեական գործով մինչ օրս որևէ առաջընթաց չկա եւ կարծես թե կրկին դրսևորվում է հանցավոր անգործություն։ Ցանկանում եմ հարցեր հղել գլխավոր դատախազին, որոնք հուսամ անպատասխան չեն մնա։ Ինչու այս գործով որևէ առաջընթաց չկա։ Ինչու այն չի ուղարկվում հատուկ քննչական ծառայություն։ Այս հարցերի պատասխանները կարող են լույս սփռել կարևորագույն այլ իրողությունների վրա, հետևաբար այս գործում դատախազության անգործությունն ուղղակի անթույլատրելի է։ Բավական խնդրահարույց ու կասկածահարույց է մեկ այլ քրեական գործով դատախազության ցուցաբերած վարքագիծը։ Խոսքս վերաբերում է Արմեն Թավադյանի դեմ հարուցված քրեական գործին ու նրա կալանավորման հարցին եւ կրկին հարց գլխավոր դատախազին։ Ինչու դատախազությունը չմիացավ Ալեքսանդր Ազարյանին, հատուկ քննչական ծառայության քննիչի հայտնած ինքնաբացարկի միջնորդությանը, արդյոք դուք կարծում եք, որ Ազարյանն այն անաչառ ու անկողմնակալ դատավորն է, որը կարող է քննել մարտի 1-ի գործի հետ փոխկապակցված գործը։ Այս հարցերի պատասխանները, ինչպես տեսնում եք, կրկին մեզ տանում են մարտի 1-ի գործի ուղղությամբ, որում մենք ցավոք որևէ շոշափելի առաջընթաց չունենք։
Տարբեր քրեական գործերով անցնողների Հայաստանից հաջողված փախուստների դեպքերը բազմաթիվ են։ Դրանցից են օրինակ Ռոբերտ Քոչարյանի մերձավորագույն գործարար Սամվել Մայրապետյանի փախուստը, Սերժ Սարգսյանի մերձավորագույն օլիգարխ Ռուբեն Հայրապետյանի փախուստը։ Վերջինս պարագայում իդեպ հայտնի են դառնում նորանոր տեղեկություններ։ Պարզվում է Ռուբեն Հայրապետյանի համար նորմալ պրակտիկա է եղել տարբեր խնդիրների լուծման համար ոչ միայն թիկնազորի միջոցով, այլև անձամբ մարդկանց նկատմամբ հաշվեհարդար տեսնելը, նվաստացնելն ու խոշտանգելը։ Դա հնարավոր է եղել նաև այն պատճառով, որ մինչ օրս տեղից չի շարժվել Հայրապետյանին պատկանող Հարսնակար ռեստորանում ռազմական բժիշկ Վահե Ավետյանի սպանության մայր գործը, ինչը դրա պատվիրատուներին ու հեղինակներին քաջալերել է եւ դրդել նորանոր հանցագործությունների։ Սամվել Մայրապետյանն ու Ռուբեն Հայրապետյանը Հայաստանը լքած հետախուզվողների մեծ ցանկի փոքր մասն են միայն։ Այդ ցանկում են այնպիսի անուններ, ինչպիսիք են Գագիկ Բեգլարյանը, Արամ Հարությունյանը, Միրան Պողոսյանը, Գուրգեն Խաչատրյանը, Միքայել Մինասյանը եւ այլոք։ Դատախազության հաղորդման մեջ մենք տեսնում ենք երկարաշունչ տեքստեր միջազգային համագործակցության հետախուզվողների հայտնաբերման մասին, սակայն այդ կոնկրետ դեպքերով մենք բախվում ենք դառը իրողությանը, նրանց բոլորին փաստորեն վերոնշյալ անձանց հաջողվել է լքել Հայաստանը եւ դատախազությունը մինչ օրս չի կարողանում հայտնաբերել այդ մարդկանց։ Պարոն Դավթյան, կուզեմ, որ կանգ առնենք նաև Բաբլոյանին եւ Բաբայանին հատուկ քննչական ծառայության կողմից առաջադրված մեղադրանքը գլխավոր դատախազության կողմից համառորեն չպաշտպանելու շարժառիթների մասին։ Դուք իսկապես կարծում եք, որ Սերժ Սարգսյանի անձնական օգտագործման թաշկինակ Հրայր Թովմասյանին ամեն գնով գլխավոր սահմանադրական դատարանի նախագահ կարգելու համար չէր արվում այդ ամբողջ կեղծիքը ազգային ժողովում եւ չէր պլանավորվում այդ ամենը այն գործընթացների շրջանակում, որը ես ներկայացրել եմ ձեզ իմ հաղորդման մեջ։ Պարոն Դավթյանին իդես այլ մեղադրանքների նախորդող տարիներին մեղադրել են մեկ այլ հնչեղ գործով, հաց բերողի անուն գործով, որում այդ հարցում անձամբ Արթուր Դավթյանի առնչակցության մասին մեղադրանքներ են հնչեցրել նաև նրա նախկին գործընկերները։ Կուզեմ, որպեսզի գլխավոր դատախազը ներկայացնի, թե ինչ առաջընթաց կա այդ գործով, երբ անմեղ մարդը փաստորեն հայտնի իրադարձությունների բերմամբ ուղղակի վախճանվեց։ Պարոն դատախազ, ձեր գլխավորած գերատեսչությունում բազմաթիվ խնդիրներ կան, նախկին իշխանության կողմից դրված ականներ կան թողնված, այս ուղղությամբ մեծապես կարևոր եմ համարում դատախազական համակարգի զտումը, վեթինգը, որը պետք է կրի պարբերական բնույթ։ Մենք չենք կարող քրեական եւ քաղաքական կապերով կաշկանդված մարդկանց թույլ տալ դատախազությունում զբաղեցնել առանցքային պաշտոններ։ Պարոն դատախազ, իրերի բերմամբ նախորդ իշխանությունը գլխավոր դատախազ Հենրիկ Խաչատրյանի սպանությունից հետո գլխավոր դատախազությունը դարձրել էր երկրի ամենաառանցքային քաղաքական քրեական մարմինը, որտեղ ձեր իրավանախորդի Աղվան Հովսեփյանի հանցավոր ներգրավմամբ պետք է թաքցվեին քրեական հայտնի հանցագործություններ, սպանություններ, պետք է որոշակի հստակ ընթացք ստանալ հոկտեմբերի 27-ի գործը, մարտի 1-ի գործը, հենց Աղվան Հովսեփյանի թեթև ձեռքով ու նրա տված ինդուլգենցիաներով պետք է բուծվեին Հայաստանի քրեա օլիգարխները։ Հայաստանը նախկին ռեժիմին մերժել է նաև Աղվան Հովսեփյանին եւ նրա ստեղծած գլխավոր դատախազությունը։ Դատախազությունը պետք է ենթարկվի հիմնարար մտածողության վերափոխման, ու ամենևին իրական չէ դա կանեք դուք, թե մեկ այլ գլխավոր դատախազ։ Անձնապես ես կուզեի, որ դա անեք դուք, որովհետև դուք եք ստանձնել նաև 2018 թվականից հետո այդ կարևոր պաշտոնը։ Եվ այսօր իշարս ձեր հաղորդման մեջ ներկայացված շատ ու շատ վիճակագրական տեղեկությունների պիտի ուզեի, որ դուք այսօր նաև ձեր հաղորդման մեջ մեզ ներկայացնեիք, թե ինչպես է ձեզ հաջողվել օրինակ բացահայտել դատախազության կողմից պարտակված պետական հանցագործությունների օրինակ բացահայտում իրականացնել, նաև շատ ու շատ նախկին բարձրաստիճան դատախազների մասնակցությամբ, հանցակցությամբ եւ ներգրավմամբ։ Շնորհակալություն։